Խաչատուր Մկրտչյան, խնդրում եմ, այս կերպարին մի հատ ցույց տաք թոռնուհու հետ, շատ կարևոր է։ Ժողովուրդ օրաթերթից է։ Հա, Ժողովուրդ օրաթերթն է գրել, մի քանի նյութ է գրել, ուրեմն աջից ոնց հասկանում եք, Խաչատուր Մկրտչյանն է եւ ձախից իր թոռնուհին, կանչել է թոռանը, ասել է՝ «Բալես, դու որտեղ էիր սովորում»։ Բրուսով, բրուսով։ Բանը, թոշակդ ինչքան է։ Պապի, թոշակ չեմ ստանում, վճարովի է։ Յո։ Հեսա թոշակ կազմակերպենք։ Դավիթ ջան, Խադաթյանին էլի։ Է, մի հատ լավ թոռանս բերեմ մի հատ այդտեղ, շատ էլ չէ, մի 500, 550 հազարի Հա, ես իմ ինչ չի, հա, ինչ տեղավորենք, հա, մի խոսքով հիմա այս թոռնիկը աշխատում է այդտեղ, բայց դա դրանով չի սահմանափակվել։ Նայ ոնց է ընտանեկան բյուջեն Դավիթ, բան, ինչ ասեր անունը, Խաչատուր Մկրտչյանի կայանում։ Ուրեմն, կնոջը աշխատանքի է տեղավորել Արմավիրի համայնքապետարանի գրադարան ՀՈԱԿ-ում որպես տնօրեն։ Իրա կնոջը, Ինքը իրա կնոջը, ախպեր ջան։ Դե կինը պետք է տնօրեն լինի, ախպերս։ Վարսավիր չի է։ Արա, եթե թոռնիկը գնում է 550 հազարով թարգմանիչ աշխատում, այո, բա կինն է պետք է տնօրեն, տատինը պետք է տնօրեն լինի։ Հա, տատին չեն թողելու անգործ։ Իր այդ համատեղ բնակվող Անահիտ Մկրտչյան կա։ Կարող է քրոջ աղջիկն է կամ տենց մի, դա ակնհայտորեն բարեկամ է, իր այդ ապրումը ազգանունն էլ նույնն է, դժվար ասենք, հարևան լինի։ Տեղավորել է Արմավիրի մարզի Արմավիր համայնքի թիվ 10 Մսուր մանկապարտեզում որպես հոգեբան։